Եթե ԵԱՏՄ-ի եւ ԵՄ-ի մեջ ընտրելու լինեիք, որը կընտրեիք։ Երկուսի հետ էլ կհամագործակցեինք։ Բայց եթե այսուամենայնիվ մեկը ընտրելու լինեիք։ Այդ չկա տենց բան, որ ասենք մեկին ենք մենք ընտրում։ Մենք բոլորի հետ ենք։ Ես կուզենայի բոլորի հետ համագործակցել։ Ոչ մեկի։ Ոչ մեկի։ Լավ։ Իսկ դուք։ Դուք էլ ոչ մեկի։ ԵՄ։ ԵՄ։ Իսկ ինչի համար փոքր ավելի։ Ավելի զարգացած, ավելի պոտենցիալը մեծ հնարավորություններով։ Սա տենց բաներ է։ Չգիտեմ, արդեն գլուխներս խառնվել է։ Չգիտեմ, որտեղ ոչ մի լավ բան, ոչ մի բանից չեմ խոսում։ Որը որ լավը կլինի Հայաստանի համար։ Եվրամիություն կամ Եվրասիական տնտեսական միություն, ԵԱՏՄ։ ԵԱՏՄ-ն կընտրեի։ Եվրամիություն։ Իսկ ինչու փոքր մանրամասն։ Եվրամիությունը ավելի զարգացած, ավելի առաջընթաց ունի, քան թե ԵԱՏՄ։ Ոչ, չենք մնար, որ չենք գիտեր բան մնալ։ Չենք գիտեր որ բան մնալ։ Սաուդի Արաբիա կմնանք։ Դուբայ, Սաուդի Արաբիա կմնանք։ Հա։ Բայց հոս լավ քաղաք է, ամեն տեսակով լավ է։ Հա։ Մեր հայերուն քաղաքն է։ Քիչ մը բաներ մը գագուզ է նորոգվելու։ Տղաներուն քիչ մը գործերը ավելի լավ ըլլայ, աղջիկ տղաներուն բոլորինը ավելի լավ կըլլայ։ ԵԱՏՄ-ն բանն էր, չէ՞։ Ռուսաստանի հետ կապ։ Եվրասիական տնտեսական միություն։ Հա։ Իհարկե։ Եվրամիություն չեմ ուզում։ Իսկ ինչու՞։ Մի փոքր եթե կարելի։ Եվրամիությունը Եվրոպան է, չէ՞։ Ես տանել չեմ կարող ոչ այդ ժողովրդին, ոչ էլ այդ ազգերին։ Ինչի, որ այստեղ էլ լցվեն, հա, գոմիկներն ու եւ այն փչացածները, չնայած լցվել էլ են արդեն։ Չէ, չեմ ուզում Եվրոպա ընդհանրապես։ Նրանք մարդ կոչվելու իրավունք